Արի Գյումրին դարձնենք ավելի կանաչ։ Հոգտանելով շրջակա միջավայրի մասին Էկովիլ արևային տեխնոլոգիաների ընկերությունը ծառատունք իրականացրեց Անի թաղամասի պուրակներից մեկում։ Հաշվառնելով, որ մեր արևային համակարգերը իրենք շատ են օգնում էկոլոգիային, եւ մենք ինքներս գիտակցում ենք, որ լավ գործ են կանում էկոլոգիայի համար եւ այդ ամենաել ավելի առարկայական դարձնելու համար, ոչ միայն վիրտուալ, հա, այսպես ասխաթուգազի կրճատմամբ էինք փորձում օգնություն ցուցաբերել մեր բնությանը, այլ նաեւ այս նախաձեռնությամբ հենց ստարտ ընկելով ու դրանով եւս մեկ քայլ անել, որպեսզի մեր էկոլոգիան ավելի մաքուր մնա։ Գյումրին էկոլոգիապես առավել մաքուր ու թթվածնով հարուստ կդառնա Էկովիլի կողմից հատուկ ընտրված շուրջ 65 Պավլովնա թաղիքանման ծառատեսակի շնորհիվ։ Պավլովնան ծառատունքի մասնակիցները տնկեցին ընկերության կողմից հատուկ պատրաստված վահանակների տարածքում։ Ծառերի ընտրության հետ կապված որոշումը մեր մարքեթինգի թիմը կայացրեց, այսպես հա իրենք որոշեցին, որպեսզի ավելի գեղեցիկ այգի մենք կարողանանք ստանալ, մի փոքր տարբերվող եւ որպեսզի ավելի լավ տպավորվի եւ հիշվի։ Մենք ունեցանք, եթե ուշադիր կլինեք, ցուցանակներ, հա, այսպես էլի յումորվա հատուկ հումորը փորձելով պահելով։ Ծառատունքին մասնակցում էին մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները, Էկովիլի հավատարիմ հաճախորդներն ու տարածքի բնակիչները։ Ծրագրի իրականացումը Գյումրիում կազմակերպիչներից բացի կարևորեցին նաև ներկաները։ Արևային քաղաք լինելով ինքը շատ այսպես կոլորիտային է, հենց մեր հաճախորդները միշտ տարբերվում են Գյումրիի ու մեզ համար շատ հաճելի էր ու շատ կարևոր որ սկսենք հենց Գյումրից։ Էկովիլի նախաձեռնությունը ողջունելի է, մենք համատեղ աշխատում ենք հիմա Էկովիլի հետ, սա սկզնական այն քայլն է, որը նախաձեռնությունը մեկնարկվեց, հետակայում արդեն նոր նախաձեռնություններով եւ նոր արդեն ծրագրերով հանդես կգանք։ Շատ ողջունելի է նման նախաձեռնությունները, ուրախալի է, ուզենայոր շատ լինեն նման առաջարկներ։ Էկովիլի լուսավոր թիմը չէր մոռացել նաև միջոցառման համեղ ավարտի մասին։ Հյուրասեր գյումրեցիներին արևային էներգիայով աշխատող սարքի միջոցով պատրաստված հոտդոգներ մատուցվեցին։ Հյուրասիրության ավարտից հետո Էկովիլի ներկայացուցիչներն այցելեցին Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի մասնաճյուղ, որտեղ բուհի հետ համագործակցության հուշագիր ստորագրվեց։ Նախատեսվում է բուհի ավարտական կուրսերի փորձաշրջանը կազմակերպել ընկերության տարբեր բաժիններում։ Արդեն մեր երկու ուսանողներ իրենց փորձառությունը որպես մենեջմենտում ընդգրկված անձանց օգնականներ հիմա արդեն աշխատում են Էկովիլում։ Եվ սա կարծում եմ, որ շատ կարևոր է և բուի համար, և առևտրային կազմակերպության, որտեղ ունի երկուստեք հետաքրքրություն։ Միջոցառման ավարտին Էկովիլի ներկայացուցիչները նշեցին, նմանօրինակ ծրագրերը շարունակական են, շուտով մարզում ու Գյումրիում հանդես կգան նոր նախաձեռնություններով։